Մեծո Production-ը եւ Ալմազյան Production-ը ներկայացնում են Էմիր Կուստուրիցայի եւ The No Smoking Orchestra-ի համերգը Երևանում։ Դեկտեմբերի 25-ին Կարեն Դեմիրճանյան վանմարզի համերգային համալիրի համերգային դահլիճում։ Համերգը կկայանա Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումների համակարգող պետական հանձնաժողովի եւ մշակույթի նախարարության աջակցությամբ։ Համերգի ավտոպարտին կկայանա Մեծո ակումբում Reincarnate-ը եւ The No Smoking Orchestra-ի մասնակցությամբ։